Այս թշնամիները, երբ որ հարցակվում են քո վրա, այստեղ աշտարակներ կարող ես դնել, կարող ես փայտ կտրել։ Ամեն դեպքում պատերազմի ազդեցությունը զգացվում է։ Երևի։ Պատերազմի օրերին Հայաստանում ստեղծված Lumbercraft խաղն է iOS եւ Android համակարգերում համաշխարային ռեկորդ է սահմանել։ Մոտ 1 ամիս է իր 15 միլիոն ներբեռնումներով առաջ է անցել Facebook-ից, Instagram-ից։ Նարեկը պատմում է համավարակի օրերին գրասենյակի տարածքը հանձնել են 5 հոգանոց թիմով ստեղծել աշխարհի սիրտն ու սմարթֆոնները գրաված խաղը։ Թիմի համար կարևոր էր հաղթել իրենց բաժին հասած օնլայն պատերազմում։ Ստեղծագործական աշխատանք անելը ընդհանրապես հայտնի է հոգեբանությունից, որ լավ տրամադրություն է պահանջում։ Մենք այդ ժամանակ բնականաբար լավ տրամադրություն չունեինք։ Չգիտեմ, ցանկությունը մեծ էր, որ մեր ունեցած հմտությունը, այն ինչ որ մենք լավագույնն ենք անում, այդտեղ կարողանանք մենք մեր պետությանը մաքսիմալ օգուտ տանք։ Թիմում նաև վստահեցնում են, աշխատանք շատ կա, ուսանողներին ու աշակերտներին էլ է պետք օրինակ ծառայել, որ ստեղծագործեն, ոլորտը զարգացնեն։ Կարծում եմ, որ մենք ունենանք մեծ քանակի աշխատատեղեր, որոնք որ շատ լավ վճարվող են եւ մեծ սպեկտրի մասնագետների համար։ Ամեն օր 1 միլիոն մարդ աշխարհի տարբեր ծայրերում Lumbercraft է խաղում։ Երեխաների ուղեղը մարզելու, իսկ մեծահասակներին առօրյայից կտրվելու համար hyper-casual ժանրի հայկական խաղը ամերիկյան շուկայում դեռ շարունակում է առաջին հորիզոնականում մնալ հավելվածներ բաժնում, ամեն օր նոր գործառույթներ ավելացնելով։ Լիլիթ Հարությունյան, Էդվոն Հակոբյան, Լուրեր։